Կանգասյան, ես ուզում եմ արտահանման և ներմուծման վերաբերյալ հարցս ուղղել, մի քանի օր առաջ նաև վերլուծություն հրապարակվեց, նրա մասին, որ եթե հանում ենք ըստ էության, որ ոսկու վերարտահանման մասը մեր արտահանման ծավալներից, ապա կստացվի, որ արտահանման ծավալը նվազել է 15.6%, իսկ ներմուծման ծավալը 10%։ Ինչ կարող եք ասել սրա վերաբերյալ, արդյոք Հայաստանը, եթե համատում ենք նախորդ տարվա ցուցանիշների հետ, կորցնում է իր արտահանման պոտենցիալը, թե ամեն դեպքում սա ընթացիկ ինչ-որ իրավիճակ է, որովհետև եթե համատենք մինչ այսպես ճգնաժամային իրավիճակի հետ, 2020-21-ի հետ, այնուամենայնիվ աչքովություն ունի։ Մենք հակված ենք երկրորդ սենարին ավելի, քանի որ ձեր մատնանշած թվերը այո, մեր որոշակի տարբերությամբ, բայց հիմնականում է տանկման տենդենսը կա, թե արտահանման, թե ներմուծման մասով, բայց մենք նաև գիտենք, որ անցած տարին սպեցիֆիկ տարի եղել է տարումով, որտեղ այդ ռեէքսպորտի ծավալը ընդհանուր մեր տնտեսական գործունեության մեջ բավականին մեծ է եղել։ Եթե նորմալ ժամանակների հետ ենք համեմատում, այս պայմանագրությամբ մեր արտահանման ու ներմուծման ծավալները շատ ավելի բարձր են, քան նախորդ տարիների ընթացքում։ Եթե կարելի է, այլ հավասար պայմաններում, եթե պատկերացնենք մի բա ուկրաինական ճգնաժամը չկա և այս ռեէքսպորտի հնարավորությունները չկան, այսինքն մենք կարելի ասել, որ վերադառնանք 2022 թվականի հունվարի ցուցանիշներին, թե այնուամենայնիվ արդեն պոտենցիալը այնքան է բարձրացել, որ մեծ անկումներ չեն լինի։ Ես կարծում եմ, որ մենք չենք վերադառնա այդ մակարդակներին, որը մենք օրինակ ունեցել ենք 2019 կամ 20 թվականներին, մենք կլինենք ավելի բարձր մակարդակների վրա, թե որտեղ կլինենք, դժվարանում ասել, որովհետև դա ինչ-որ կոնկրետ միկրովերլուծության արդյունք կարող է լինել, հասկանալու համար, թե տնտեսության որ սեկտորները այս վերջին մի քանի տարվա ընթացքում ինչքան ավելի արտադրողական են դառել ու ինչքան կարող են ավելացնել ոչ միայն իրենց արտադրանքի ծավալները, այլ նաև կարող են շուկաներ մտնել, որովհետև այստեղ հարցը այն է, որ դու կարող ես արտադրել, բայց թե որ շուկա, ինչպես կարող ես մուտք գործել ու արդյոք քո ապրանքները հանդիսանում են ունիկալ իրենց բնույթով, թե կարող են փոխարինվել այլ երկրների նույն տիպի ապրանքների կողմից, դա էլ ինչ-որ հատուկ վերլուծության հարց է։